սաղ սկսել է Բագրատից, այն ամերիկահայ է։ Այս Բագրատը մի օր խնդիրներ ա ունենում։ Քցեր է, Ջևիկ, քցեր է, բիզնեսներս, ունեցած չունեցածս իրանույն դարձուցել է, փուխտերը, վլեին դուտն է, սեյֆին մեջ։ Որոշումա իրա հարցերը պրոֆերի օգնությամբ լուծի։ Եվ ամենեն կարևորը հայ, պետք է էլ լավ կա։ Միչը պակերասնես, որ ես իստոնց հետ գործ։ Ես ձեր գողություններից ռեխավաղ տաղտեն սալ ես կարձ։ Հարա։ Մեր ոստիկանապետին միայն մենք իրավունք ունենք ճնշել։ Մայա գասպաժա, հայակակ չեխական խրուսկա։ Հեց տավլայիշ, կակբես։ Ես ինչ ռոմանտիկա եք սարկել։ Իպս, կարող ձեզանից շատ բանա կախվել։ Իմանայեք ինչ եք անում։ Աշկա Շենջան, ես ագրտենքը, ժվելի մոտենք։ Ուր դու ստելալ, դարա որսեք։ Ես ես պարիչը։ Չէ, ես իմ ամոզիշներ։ Գողերին պետությունն է չի պատժում, գողերին պատժում են ուրիշ գողերը։ Ինչ ի՞նչ եք անում, արանը, ու դուք վայրենի չէ։ Բագաժնիկում 5 հատ կալաշնիկ կա։ Հա, հետո։ Ասում է իմը չի։ Դե որ ասում է, ուրեմն իրանը չի։